Գնում ենք ընտրությունների եւ երևի նկատել եք, որ հիմնական խոսակցությունը խաղաղության մասին է։ Չէ, երևի սենց տարբեր, սենց վարիացիաներով, բանով, բայց հիմնական թեման խաղաղությունն է։ Իշխող կուսակցությունը խաղաղությունը դարձրել է իր հիմնական քարոզչական, այսպես ասենք, թեզը։ Ինչու համար, որովհետև ուրիշ բանից չի կարող խոսալ, իսկապես բոլոր նախանշված ծրագրերը, իրենց նախկին խոստումները իրենք տապալել են։ Եվ մնացել է մեկ թեմա՝ խաղաղություն։ Եվ այդ թեման առաջ մղելու համար փորձում են ցույց տալ, որ միայն իրենք են սենց սեփականաշնորհել խաղաղությունը եւ մյուս բոլոր քաղաքական ուժերը բերելու են պատերազմ։ Եվ զավեշտալին նա է, որ խաղաղության մասին, խաղաղության այդ թեզը փորձում է սեփականաշնորհել մի մարդ, որը բերել է պատերազմ, բերել է զոհեր, բերել է իսկական արհավիրք սեփական ժողովրդի գլխին։ Եվ մեղադրում է այն քաղաքական ուժին, այն առաջնորդին, որի ժամանակ եղել է խաղաղություն, չի եղել պատերազմ, եղել է արժանապատիվ խաղաղություն։ Եվ ըստ էության մենք մտել ենք մի բանավեճի մեջ, որը իր էությամբ աբսուրդային է։ Ժողովուրդ ջան, չեք նկատում։ Խաղաղության ցենց դրոշը ջանասիրությամբ տանում է մի մարդ, որը բերել է 5000 զոհ, 12000 վիրավոր եւ տարածքային հսկայական կորուստներ, 150,000 փախստական։ Եվ փորձում է խաղաղության մեջ մեղադրել մի մարդու, որի կառավարման ժամանակ եղել է արժանապատիվ խաղաղություն։ Սա իսկապես սենց աբսուրդ է, բայց մենք սա տեսնում ենք։ Հիմա, Ժողովուրդ ջան, ես իմ կյանքում միշտ փորձել եմ, ինչ ասում եմ, բացատրել, թե ինչի համար եմ սա անում, եւ եթե մեկը մի բան է ասում, փորձում եմ նաեւ պահանջել, թե հիմնավորի, թե ինչի համար ես դու սա ասում։ Ես չունեմ հետեւյալ բացատրությունը։ Ինչ են ասում, ինչ է ասում, օրինակ, Նիկոլ Փաշինյանը։ Ասում է, մեզ պետք է խաղաղություն, բայց մեզ պետք չէ երաշխիքներ եւ երաշխավորներ։ Մենք ասում ենք, մենք ուզում ենք, մենք բերում ենք խաղաղություն, բայց խաղաղությունը կարող է հարատևին լինել եւ կայուն լինել, եթե կա երաշխիքային համակարգ, կան երաշխավորներ։ Հիմա կարող եք ինձ բացատրել, կամ մեկը բացատրի, կամ ինքը բացատրի հանրությանը, ինչով են իրենք խանգարում երաշխիքները խաղաղության համար։ Այդ հարցը ես ինքս ինձ տալիս եմ, ես տարբեր լրատվամիջոցներով փորձում եմ այդ հարցը հաղորդել, միգուցե մի պատասխան ստանամ, զրոյական պատասխան։ Պատասխան չկա։ Ասում են, չէ, մեզ խաղաղություն է պետք, բայց այդ խաղաղությունը պետք է երաշխավորված լինի Ադրբեջանով։ Մենք օքեյ ենք սրա հետ։ Հիմա ես կրկնեմ այդ շատ պարզ միտքը։ Ինչով է ձեզ խանգարում ձեր խաղաղությանը երաշխիքային համակարգը եւ երաշխավորները։ Ինչով է ձեզ խանգարում, օրինակ, եթե պետք է ստորագրվի խաղաղության պայմանագիր, ինչով է ձեզ խանգարում, օրինակ, ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի բանաձևը, որը կհաստատի այս խաղաղությունը եւ որտեղ արձանագրված կլինի, թե խաղաղության խախտողը կենթարկվի որոշակի պատասխանատվության։ Հետևանքներ կլինի ագրեսորի համար։ Ինչով է դա ձեզ խանգարում։ Սա մեկ հարցադրում, ուղղակի ես հրավիրում եմ ձեզ նաև մտածել սրա մասին։ Ես չեմ կարող նաև ստանալ մի պարզ պատասխան, մի պարզ հարցի շուրջ։ Մեր հայի ինքնությունը ինչով է ձեզ խանգարում։ Ինչ եք ուզում հայի ինքնությունից։ Խի եք մտել կռվի մեջ, պատերազմի մեջ մեր ինքնության հետ։ Պատասխան չկա։ Մեր պատմությունը ձեզ ինչով է խանգարում, ժողովուրդ ջան։ Ես չգիտեմ ինչով է խանգարում հայ ժողովրդի պատմությունը Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ հասկանում եւ այդ պատասխանը չունենք, մինչեւ այսօր չենք ստացել այն պահից, երբ այդ դիսկուրսը սկսվել է, թե ինչով է խանգարում ձեզ մեր եկեղեցին։ Ինչ եք ուզում մեզ գոնե հիմնավորեք, ասեք կոնկրետ սենց համար 1 պատճառը սա է, համար 2 պատճառը մյուսն է եւ այլ եւ այլ եւ այլ։ Գիտեք, սրտիկներով պետություն չեն կառուցում, այս ամբիոնից արդեն հնչեց։ Սրտիկներով իսկապես մարդկանց ուզում են խաբել, միգուցե։ Բայց երբ որ դու խոստանում ես մեկ բան, ժողովրդի լեզվով ինչ են ասում, անում ես լրիվ ուրիշ բան։ Ժողովրդի մոտ շատ պարզ բան կա, չէ՞, ասում ես մարդը գցեց։ Միգուցե սիրուն բառ չի։ Այս մարդը ժողովրդին գցեց։ Ոչ թե ընկերոջ, մյուս, այդ ընկերների մասին մենք գիտենք, որ սաղին էր գցում, աջ ու ձախ։ Բայց Նիկոլ Փաշինյանը բոլոր այս ուղղություններով՝ անվտանգություն, ինքնություն, եկեղեցի, հայկականություն, բոլոր այս հարցերով գցեց հայ ժողովրդին։ Քաղաքական խարդախ է այս մարդը, ոտից գլուխ։ Հիմա էլ Հայաստանի քարտեզը կուրծքին դրած, չգիտեմ ինչ է քարոզում։ Չեմ զարմանա, որ վաղը գլոբուսը գլխին դրած կհայտնվի ինչ-որ հանդիպումների ժամանակ։ Հիմա մի քանի խոսք Աննան նշեց արդեն այդ պարադի մասին, երբ շատ սենց խոսակցությունների թեմա դառավ այդ պարադ կոչեցյալ, հատուկ այդ պարադ եմ ասում, սենց ժողովրդի մոտ ավելի շատ դա է, չէ՞, սենց զորահանդես պարադ բառը օգտագործել։ Ես այն փորձը ունեմ եւ այն հիշողությունը իմ կենսագրության հետ կապված, որ կարող եմ համեմատություններ անել նմանատիպ սենց երևույթների հետ։ Ուղղակի հիշեցնեմ, շատ է նման Սաակաշվիլիին Նիկոլ Փաշինյանը։ Ես այդ համեմատությունը մեկ-երկու անգամ արել եմ ուրիշ թեմաների շուրջ, բայց շատ է նման։ Ուղղակի հրահրի, վիճակը սրի, աշխարհաքաղաքական խաղերի մեջ մտնի, հետո օրինակ ռուսների հետ հարաբերություններ փչացնի, Ամերիկացի են մեկից ինչ որ բան ստանալ, օգուտներ քաղել։ Այդ օգուտներ քաղել, անձնական օգուտ են քաղում, բայց ժողովրդի գլխին փորձանք են բերում։ Հիմա ես հիշում եմ Սաակաշվիլիի քայլերը։ 2007 թիվ Ռուսաստանի հետ հարաբերությունները բավականաչափ փչացրած եւ արդեն արևմուտքից որոշ զինտեխնիկա ստացած, զրամեքենաներ, ինչ որ բաներ եւ այլ եւ այլ, որը չնչին էր, բայց լավ ներկած, սենց ցույց էին տալիս։ Առաջի պարադը, եթե չեմ սխալվում, եղել է 2007 թիվ մայիսի 26, իրենց անկախության օրն էր։ 2008 թիվ եւս մայիսի 26, եւս շքերթ, ես ինչի համար եմ դա հիշում, եւ նույն ներկած մեքենաները, շքերթ, որովհետեւ 2007 թվականին ես իրեն հետ հանդիպել եմ, ինքը հրավիրել էր Բաթումիում։ Գիտեք ինչ էր ասում։ Նենց բանակ կառուցեցինք, ռուսական բանակը քայքայված է, ամենայն անկեղծությամբ։ Ձեզ ասում եմ այն, ինչ եղել է։ Բանակ չկա, там все алкоголики, там, չգիտեմ, եւ այլ, եւ այլ, քայքայված բանակ է, մեր բանակը իրեն այն ժամանակ ասացի գլուխը ցավում է։ Ասի գլուխը ցավում է, լավ չես պատկերացնում, թե ինչ պատմության մեջ կարող ես հայտնվել։ 28 թվականին ես արդեն նախագահ չեմ, մայիսի 26-ին մի հատ շքերթ է անում, սիրուն, ներկած, դրոշներով, ամեն ինչով, այդ տեխնիկայով, ուղիղ 2 ամիս հետո հարձակվում են Ցխինվալի վրա, խաղաղապահ, ռուսական խաղաղապահներից 22 հոգի, եթե չեմ սխալվում, զոհվում են, բայց դրանից հետո 3 օրում ռուսական բանակը հայտնվում է Թիֆլիսի մոտակայքում եւ մտնում են պոցի, ուր գնում են, դեմ ազատ էր, բանակ չկար։ Այդ պարադանող բանակը անհետացել է։ Բանակ էին փնտրում, աու էին անում, բան, բանակ չկար։ Ժողովուրդ ջան, ձևականության, սենց պոնտերի, սենց ցուցադրական քայլերով դու բանակ չես կարող ստեղծել։ Չես կարող ստեղծել։ Մի խայտառակություն էր, Սաակաշվիլին էլ իր բան գալստուկներ բան անում, ծմծամում, եթե այդ կադրերը մի քիչ ավելի ավագ սերունդը լավ են հիշում։ Ձեզ փորձում են համոզել, որ զրոյից բանակ է ստեղծել, եւ մի հիմար արտահայտություն օգտագործվեց, ինչպես ասեց, երեկ, հա, ավերակ կոչեցյալ բանակը ինքը իբրև ժառանգել է։ Ինքն է սարքել ավերակ։ Մենք ունեցել ենք մարտունակ բանակ, եւ ինքը սարքել է ավերակ, հիմա ավերակ սարքելու մեջ փորձում է մեղադրել նրանց, ով այդ բանակը ստեղծել է։ Եվ իմ կոչը՝ չխաբվենք։ Այս մարդը խաբելու չեմպիոն է, իսկապես չեմպիոն է։ Այստեղ մենք չենք կարող մրցել։ Ուրեմն պետք է զգաստանանք, պետք է հասկանանք, որ մենք ունենք այդ հնարավորությունը կանխել այս ամենը, մենք ունենք հնարավորություն ամրապնդել մեր ինքնիշխանությունը, ամրապնդել մեր բանակը, եւ մենք, կոնկրետ Հայաստան դաշինքը, այն ուժն է, որը բերելու է խաղաղությունը։ Արել ենք ժամանակին, անելու ենք եւս հիմա։ Եւ մեր բանաձևը խաղաղության հետեւյալն է, կրկնեմ, խաղաղությունը պետք է լինի երաշխավորված, հարատևելի եւ կայուն։ Եւ չի կարող լինել խաղաղություն, որը կախված է մեկ մարդու քմահաճույքից։ Տվյալ դեպքում Իլհամ Ալիևի քմահաճույքից։ Դա խաղաղություն չի։ Դա վասալական կախվածություն է Ադրբեջանից։ Եթե համաձայն ենք, ուրեմն ինչ պետք է անենք մենք հունիսի 7-ին, համար 17-ին, եւ միասին կարող ենք, միասին կարող ենք, միասին կարող ենք։ Եթե ինքը գլոբուսը չդինի, մենք պետք է գլխին այդ գլոբուսը դնենք։ Շնորհակալություն, հիմա մենք անցնում ենք մեր ավելի սենց հարց ու պատասխան հատվածի։